Հայաստանում միկրո, փոքր եւ միջին բիզնեսի զարգացմանն ուղղված խոշոր ֆինանսական նախաձեռնություն է մեկնարկել։ Արչինբանկը եւ Եվրոպական ներդրումային բանկը ստորագրել են 100 միլիոն եվրոյի վարկային համաձայնագիր՝ երկրի բիզնես միջավայրի աճը, արտադրական ներդրումները եւ նոր աշխատատեղերի ստեղծումը խթանելու համար։ Ծրագրի շրջանակում ակնկալվում է մոտ 300 հայկական միկրո, փոքր եւ միջին բիզնեսների աջակցություն, ինչպես նաեւ ավելի քան 10,000 աշխատատեղի պահպանում եւ ստեղծում։ European Investment Bank and your bank. Եվրամիության, Եվրոպայի ներդրումային բանկի եւ Արչինբանկի այս համագործակցությունը էական նշանակություն ունի հայկական միկրո, փոքր եւ միջին ձեռնարկությունների համար։ Սա հնարավորություն է ստեղծում զարգանալու, նոր աշխատատեղեր ստեղծելու եւ ներդրումներ կատարելու կայուն ու կանաչ տեխնոլոգիաներում։ Այս համագործակցությունը հնարավորություն է տալիս հայաստանյան միկրո, փոքր եւ միջին ձեռնարկատիրություններին ստանալ այն ռեսուրսները, որոնք անհրաժեշտ են ներդրումների, հարմարվելու եւ դրանց դիմադրողականությունը բարձրացնելու համար։ Բանկն առաջին անգամ է ուղիղ պայմանագիր կնքում ներդրումային բանկի հետ։ Արչինբանկը առաջին անգամ է այսօր ուղիղ կնքում Եվրոպական ներդրումային բանկի հետ համաձայնագիր, վարկային համաձայնագիր, որով մենք ստանում ենք շուրջ 100 միլիոն եվրո վարկային միջոցներ, որոնք ուղղելու ենք մենք երկրում գործող միկրո, փոքր, միջին ձեռնարկությունների վարկավորմանը։ Այս ծրագրի շրջանակներում Արչինբանկը Եվրոպական ներդրումային բանկի կողմից աջակցվող վարկային ռեսուրսներ կտրամադրի հայկական ընկերություններին, որոնք ձգտում են արդիականացնել իրենց գործունեությունը, ընդլայնել արտադրական հզորությունները, ներդնել նոր տեխնոլոգիաներ կամ բարձրացնել մրցունակությունը տեղական եւ միջազգային շուկաներում։ Բացի այդ, ծրագրի 10%-ը կուղղվի կանաչ վարկավորմանը, էներգոարդյունավետության, վերականգնվող էներգիայի եւ այլ էկոլոգիապես կայուն ներդրումների աջակցման համար։ Եվրամիության դրամաշնորհային աջակցության շնորհիվ վարկերը կմնան առավել մատչելի հայկական միկրո, փոքր եւ միջին բիզնեսների համար։ Քնարիկ Պետրոսյան, Վահրամ Ավոյան, Ժամը լրատվական։